Սողոմոն Թեհլերյան, ծնված 2 ապրիլի 1896 թվական, բակարիչ, թրքահապատակ և հայ բողոքական, որ բնակվում է Շարլոտենբուրգ, Հարդենբերգ փողոց 37, Դիտմանի մոտ, և 1921 թվականի մարտի 16-ից ի վեր գտնվում է բանտում, մեղադրվում է 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգի մեջ թուրքական նախկին մեծ եպարքոս Թալյատ Փաշային դիտումնավոր և կանխամտածված սպանելու համար։ Ոչրագործություն նկատի է առնվում ըստ պատժական օրենսգրքի 211 հոդվածի։ Բերլին, 16 ապրիլի 1921 թվական, նահանգային 3-րդ դատարան, պատժո 6-րդ սենյակ։ Եթե այս մեղադրանքին այո կամ ոչ ասելու հարկադրված լինեք, ինչ պիտի պատասխանեք։ Ոչ։ Խնդրում եմ հարցրեք, թե ինչու իրեն հանցավոր չի համարում։ Ինձ հանցավոր չեմ համարում, որովհետև խիղճս հանգիստ է։ Ինչու է ձեր խիղճը հանգիստ։ Մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Ասում եք, որ ձեր խիղճը հանգիստ է, բայց հարց տվեք ինքներդ ձեզ։ Արդյոք Թալյատ Փաշային ուզում եք սպանել։ Հարցը չեմ հասկանում։ Չէ՞ որ ես նրան արդեն սպանել եմ։ Ուզում եմ ասել, նրան սպանելու ծրագիր ունեիք։ Ոչ։ Այդ դեպքում ինչ էիք անում։ Սալոնիկում, Սերբիայում, Ամերիկայում, Ժնևում, Փարիզում, ինչու եք այդքան թափառում։ Սովորել էի ուզում, բայց մտքերս այնքան խառնաշփոթ էին, որ չէի կարողանում որևէ տեղ հաստատվել։ Բացի այդ, որևէ կոչման հակում չունեի։ Իսկ ինչ միջոցներով էիք ճամփորդում։ Հայրս դրամ էր պահել պարտեզում։ Բավականին մեծ գումար։ Ես թաքստոցի տեղը գիտեի։ Եվ հետագայում դուք վերցրիք այդ ամբողջ գումարը։ Ոչ։ Ոչ։ Ամբողջը չվերցրի։ Ոչ։ Դրամի մի մասը թողեցի, որովհետև մեր ընտանիքից ինչ-որ մեկը հրաշքով փրկվել էր, գուցե ողջ էր մնացել, չգիտեմ։ Ես նրան թողել էի դրամի մի մասը, բայց երևի ոչ ոք չվերցրեց, ոչ ոք։ Իսկ ինչպես իմացաք, որ Թալյատ Փաշան ապրում է Բերլինում։ Պատահաբար, կենդանաբանական այգու մոտ լսեցի թուրքերեն խոսակցություն, ինչ-որ մեկին անվանեցին Փաշա, ետ նայեցի տեսա Թալյատ Փաշանը, հետևեցի նրան, Հարդենբերգ փողոցի վերջում նրա 3 ուղեկիցները հրաժեշտ տալուց առաջ ձեռքը համբուրեցին, իսկ նա ինչ-որ մեկի հետ մտավ տուն։ Եվ այդ օրվանից դուք վճռեցիք փոխել ձեր բնակարանը։ Այո։ Ես որոշեցի ապրել նրա տան մոտերքում, որպեսզի հեշտ լիներ հետևելը։ Ինչպես գործեցիք սպանությունը։ Երբ Թալյատ Փաշային տեսա իր պատշգամբում, ողջ մարմնով ցնցվեցի։ Դա նա էր, որ սպանել էր մորս, եղբորս,
հարազատներիս ու հազարավոր ազգականներիս։ Տեսա, որ տնից դուրս է գալիս, վերցրեցի ատրճանակը, վրա հասա ու կրակեցի։ Երեսը տեսակ, հետը խոսեցիք, թե ետևից կրակեցիք։ Ես ծոծրակից չէի կարող կրակել։ Ձայն տվեցի, նա ետ նայեց։ Ու դեմ առ դեմ կրակեցի։ Իսկ ինչու կրակելուց առաջ գոչեցիք ես եմ Սողոմոնը։ Չգիտեմ։ Ակամա ստացվեց։ Երևի ինձ ձայնս ուշ տվեց։ Երևի ուզում էի, որ իմանար, թե ով է իրենից վրեժ լուծողը։ Երևի ես մենակ չէի։ Դա միայն իմ անունը չէր։ Մայրս էր։ Միսակը, Սեթրակը, Ավետիսը։ Մեր ողջ Գերդաստանը, մեր քաղաքը, Երզնկան։ Ու շատ էր, որ հիմա չկան, բայց չէ որ նրանք անուն ունեին։ Չէ որ նրանք անուն ունեին, պարոն նախագահ։ Երևի ուզում էի, որ նրանք էլ լսեն ինձ։ Չգիտեմ։ Ինչու չփախաք սպանությունից հետո, կարծեմ փախչելու հնարավորություն ունեիք։ Չէի ուզում։ Ես տերորիստ չեմ, ու ատում եմ տերորը։ Ուզում էի, որ ինձ դատեին, որպեսզի ամբողջ աշխարհը իմանար ճշմարտությունը։ Իսկ ինչու ձեզ տերորիստ չեք համարում։ Ինչի հիման վրա։ Տերորիստը մի նեղ խմբի կամք է կատարում։ Պարոն նախագահ, իսկ ես մի ամբողջ ժողովրդի։ Մեծ բեր չեք վերցնում արդյոք ձեզ վրա։ Ես գիտեմ, ինձ կախաղանի պարան է սպասում։ Իսկ մահից առաջ ոչ ոք սիրտ չունի կեցվածք ընդունելու։ Ինչ եք մտածում ձեր արածի մասին։ Սրտի գոհունակություն է զգում։ Շատ մեծ գոհունակություն։ Թեկուզ և իմ այս խոսքերը վնաս լինեն ինձ։ Իսկ այսօր։ Այսօր էլ գոհ եմ։ Շատ գոհ եմ։ Երբ ամբողջ հարձակվեց ձեզ վրա և սկսեց ծեծել, չեք հիշում, թե ինչ ասացիք։ Ասացի, որ ես հայ եմ, իսկ նա թուրք։ Ասացի, որ այս գործը ոչ մի առնչություն չունի ձեզ հետ։ Ես հիմա էլ եմ ասում։ Ամբաստարյան, ջարդերից հետո երբ եղաք Երզնկայում։ 1916-ի վերջերին, ռուսների գրավումից քիչ հետո։ Ձեր հարազատներից ում գտաք այնտեղ։ Ոչ ոքի։ Բոլորը սպանված էին։ Միայն քրդերի մոտ գտնվեց եղբորս 10 տարեկան աղջիկը։ 17 հոգուց մնացել էր միայն նա։ Միայն նա։ Իսկ Գերդաստանի 85 հոգուց ընդամենը 3։ Երզնկայում ձեր տանը եղաք։ Եղա։
Ես եմ սպանել։ Ներեցեք հիմա կանցնի։ Հիմա ես արդեն հանգիստ եմ։ Վերջին ամիսներին ես այսքան հանգիստ չեմ եղել երբեք։ Տան մի մասը խորտակված էր, իսկ մյուս մասում ռուս զինվորներ էին ապրում։ Անցա պարտեզով, ծառերը հին ու հավատարիմ ընկերների պես շարքով կանգնած նայում էին ինձ։ Ես հասկանում էի թռչունների լեզուն։ Նրանց պատուհանից հացի փշրանքներ էին ետում։ Ես գիտեի, որ ծառը ամռանը խեժ էր արձակում։ Ձմռանը ես նրանց ոսկերն ազատում էի ծանր թանձր ձյունից։ Ամեն ինչ հավերված էր ու հիմնահատակ եղած։ Ծառերը կտրված էին ու տապալված։ Ամեն ինչ ամայացած էր։ Պարտեզի խորքում գետին ընկա։ Ուշադապ եղեք։ Ինչ է կարծում եք ոտքս քարին դիպավ։ Ես ձեզ կարգ եմ հրավիրում մեղադրել թե ելերեմ, պատասխանեք իմ հարցին։ Ուշադապ եղեք։ Եթե գետին ընկա, ուրեմն ուշադապ եղա, պարոն նախագահ։ Երբ ուշքի եկար։ Ինչ արեցիք։ Գնացի իսլամացած հարևան ընտանիքի մոտ։ Քաղաքի միակ ազատված հայերի։ Ուրեմն դուք միայն մի ընտանիք գտաք քաղաքում նախկին հայ բնակչությունից եւ այն էլ իսլամացած։ Ռուսների գրավումից հետո նրանք նորից քրիստոնյա դարձան։ Կուզենայի ամբաստանյալին հարցնել, արդյոք կարդացել է լրագրերում, որ Թալյատ Փաշան այդ խրդժությունների համար Պոլսի թուրք զինվորական ատյանի կողմից դատապարտված էր մահվան։ Կարդացել եմ։ Մեկ-երկուսը կախավ անհանվեցին։ Գիտեի նաև, որ Թալյատ ու Էնվեր Փաշաներն էլ դատապարտված են մահվան։ Հարկ եմ համարում հիշեցնել, որ 1919 թվականի ապրիլի 2-ի թուրք զինվորական դատարանը երիտ թուրքերի ղեկավարներին դատել է իբրև ամենասովորական հանցագործների եւ ոչ թե բարձրաստիճան անձանց։ Այդ նույն մեղադրական ակտում դատարանը գրում է. Էնվերը, Ջեմալը ու Թալեատը, օգտվելով այն բանից, որ Եվրոպայի միտքը զբաղված էր համաշխարհային պատերազմով, փորձում էին կոպիտ ուժի միջոցով լուծել դեռևս չլուծված հարցերը, որոնց համար մինչդեռ պարտադիր էր գտնել մեղմուղիներ, չշտապել եւ գործել տրամաբանական անհրաժեշտության համապատասխան։ Հակառակը վարվելով, նրանք մի մեծ բեռ գցեցին ժողովրդի վրա։ Այդ նույն մեղադրական ակտում տասնյակ փաստեր են բերվում։ Զորայի նահանգապետ Սալի Զեքի Բեին օրինակ, թուրք լրագրող Աշքաբեյը հարցնում է. Քո մասին լուրեր են պտտվում, թե դու սպանել ես 10,000 հայերի, որին նահանգապետը այդպես է պատասխանում. Այո, այդպիսի պատիվ ունեցել եմ, բայց ես չեմ բավարարվել 10,000-ով, ավելի բարձր թիվ վերցրու, այդպես։ Պարոն նախագահ, ես բողոքում եմ, մենք չենք հավաքվել այստեղ պատմության դասեր առնելու, այլ քննելու կանխամտածված մի սպանություն։ Բայց այդ սպանությունը չի կարելի դիտել պատմությունից դուրս։ Բողոքը չի ընդունվում։ Կցանկանայի ամբաստանյալից մանրամասներ լսել, թե ինչպես տեղ ունեցան ջարդերը եւ թե իր ընտանիքի գլխով ինչեր են անցել։ Չեմ կարող հիշել։ Չեմ ուզում ու չեմ էլ ուզում, որ ինձ հիշեցնեն։ Ես եմ սպանել, ես
Բայց Ատյանի համար շատ կարևոր է, որ այդ դեպքերը ձեր բերանից լսվեն, որովհետև դուք միակն եք, որ կարող եք տեղեկություն տալ։ Փորձեք տիրապետել ձեզ։ Ինչպես զոհվեցին ձեր հարազատները։ Երբ մեծ քանակությամբ մեզ տեղահան արեցին ու կարավաններով քշեցին, քաղաքից դուրս գալու առաջին իսկ օրը պահապան զինվորները թալանեցին մեզ ու հետո կրակ բացեցին։ Ժանդարմներից մեկը քաշեց ու տարավ քրոջս։ Մայրս գոռաց աչքերս քորանան։ Չեմ ուզում։ Հանգիստ թողեք ինձ։ Դուք երկրորդ անգամ եք սպանում իմ հարազատներին։ Հիմա հարված ստանալուց հետո ես տեսա, թե ինչպես եղբորս գլուխը կացնով կիսեցին։ Ձեր քույրը վերադարձավ։ Բռնաբարեցին։ Ձեր քույրը վերադարձավ։ Ոչ։ Ձեր մայրը ինչ եղավ։ Երբ եղբորս գլուխը կացնով կիսեցին, ուշաթափվեց։ Դուք ինչ արեցիք։ Գլխիս հարված ստացա ու ընկա։ Չգիտեմ, թե ինչքան մնացի այդպես, գուցե 2 օր։ Բայց երբ աչքերս բացեցի, շուրջս դիակներ էին։ Ողջ քարավանը սպանված էր։ Սպանվածների մեջ ձեր ծնողներն էլ կային։ Մորս դիակը ընկած էր երեսնի վայր, իսկ եղբորս դիակը ինձ վրա։ Ամբաստարյան, բայց դուք այդպես անօգնական ու առանց միջոցների ինչ արեցիք։ Լեռնային մի գյուղ գնացի, մի պարավ կին ինձ տուն ընդունեց, բայց հետո երբ վերքերս բուժեցին, ինձ ասացին, որ երկար չեն կարող պահել, կառավարությունն արգելել էր, ով հային ապաստան էր տալիս, մահվամբ էր պատժվում։ Ասացեք, ձեզ ընդունողները հայեր էին։ Ոչ, քրդեր։ Իսկ այնտեղից ուր գնացիք։ Շատ բարի մարդիկ էին այդ քրդերը եւ խորհուրդ տվեցին ինձ անցնել Պարսկաստան։ Ինձ հին քրդական շորեր հագցրին, որովհետև իմ արյունոտված էր։ Ես նրանք հայրեցի։ Ասացեք, հետո ուր ապաստան գտաք։ 2 ամիս ապրեցի դրսի մի քրդերի մոտ։ Հետո 2 հայ փախստականներ էլ ինձ միացան։ Ու միասին 3-ով լեռներով ու գյուղերով փախանք։ Օրեր եղան, որ միայն խոտով ապրեցինք։ Ընկերներիցս մեկը թունավոր խոտ էր կերել ճամփին, մեռավ։ Իսկ մյուսը բավականին կրթված մարդ էր, ասում էր, եթե այսպես շարունակենք քայլել, շուտով կհասնենք Պարսկաստան, այնտեղից Կովկաս։ Ցերեկը քնում էինք, գիշերը քայլում։ Այդպես 2 ամիս քայլեցինք, մինչև հասանք մի տեղ, ուր ռուս զինվորներ էին։ Ամբաստարյան, ասացեք խնդրեմ, երբ ձեր մեջ արթնացավ Թալիատին սպանելու գաղափար։
Դեպքից 2 շաբաթ առաջ։ Ես ինձ վատ էի զգում։ Ու անընդհատ ջարդի պատկերները կուտակվում էին ուղեղիս մեջ։ Մորս դիակը տեսա։ Վեր կացավ, կանգնեց իմ առաջ ասաց. Դու տեսար, որ Թալյատն այստեղ է։ Ու անտարբեր ես։ Դու ինձ զավակից չես։ Ես մտապանջվում էի։ Պարոն նախագահ, ինչպես կարելի է մարդ սպանել։ Ինքս իմ մեջ ասում էի, որ ես ի վիճակի չեմ մարդ սպանելու, բայց միթե նա մարդ էր։ Դուք նախ սա պետք է ինձ ապացուցեք։ Ու եթե ապացուցեք, ապա ես իրոք մարդասպան եմ։ Օրենքը սակայն արգելում է սպանել եւ չի ճանաչում ոչ մի բացառություն։ Ես այդ օրենքը չգիտեմ, չեմ ընդունում։ Հայերի մեջ արյան վրիժարություն կա։ Ոչ։ Պարոնայք երթալներ, բոլոր հայ տղամարդկանց քշեցին բանակ, բոլոր, բնակչությանը խաբեցին և զինաթափ արեցին, և չնայած այդ ամենին, հայերը ինքնապաշտպանության էին դիմում և հերոսաբար կռվում կանոնավոր բանակների դեմ։ Շապին Գարահիսար, Վան, Մուսալեր, Սասուն, Շատախ, Ուրֆա, ձեր թույլտվությամբ ես կբերեմ միայն մի քանի թիվ։ Այս պատերազմում Ռուսաստանը կորցրեց 1,200,000 զինվոր, Ֆրանսիան 1 միլիոն, Մեծ Բրիտանիան 600,000, Գերմանիան 1,773,000, Թուրքիան 318,378 մարդ։ Պետականությունից զուրկ և պաշտոնապես պատերազմին չմասնակցած հայ ժողովուրդը ավելի քան 1,5 միլիոն մարդ։ Ոչ միայն համեմատական տեսակետից, այլև բացարձակ թվով հայ ժողովուրդը ավելի մեծ կորուստներ ունեցավ, քան մեծ պետությունների բանակները։ Ես բավարարված եմ։ Բավարարված եմ։ Ներս հրավիրեք Տիկին Դիտմանին։ Տիկին Դիտմանը միակ մարդն է մեր քաղաքում, որ ամենից շատ է շփվել ամբաստանյելի հետ։ Բարև Սողոմոն, ինչպես ես։ Շնորհակալ եմ, մա։ Լավ եմ, շատ լավ։ Չի կարելի Տիկին, դատարանում չի կարելի։ Բայց նա իմ տնվորն է, ես նրան լավ եմ ճանաչում։ Քանի ամիս է ամբաստանյալն ապրել ձեզ մոտ։ 2 ամիս և 5 օր, ճիշտ է Սողոմոն։ Այցելուները գալիս էին նրա մոտ։ Բնավ, ես էլ ճիշտ այդ դիտողությունն եմ արել։ Քանի անգամ ասել եմ, 1000 անգամ ասել եմ, որ չի կարելի այդպես ապրել։ Շատ էր սիրում մութը, նստում էր մթության մեջ և մանդոլին նվագում։ Միթե մեր երիտասարդները, պարոն նախագահ, այդպես են ապրում։ Գիտեք, ես շատ տնվորներ եմ ունեցել և հանգիստ եղեք, ձեզանից լավ գիտեմ նրանց։ Ինչ կարող եք ասել նրա վարք ու վարքի մասին։ Շատ պարկեշտ ու համեստ տղա է Սողոմոնը։ Ես սպասուհի չունեմ և ինքս եմ տան գործերն անում։
Սակայն նա ամեն ինչ անում է ինձ չծանրաբեռնելու համար։ Նույնիսկ չի թողնում, որ կոշիկները մաքրեմ։ Մարտի 15-ի առավոտյան որևէ անսովոր բան չնկատեցիք ամբաստանյալի վարկի մեջ։ Ամբաստանյալ։ Երկրորդ անգամն եք այդ բառն ասում, պարոն նախագահ։ Չլինի, կարծում եք, թե նա է սպանել այդ թուրքին։ Ես կարող եմ երդվել ավետարանի վրա, որ իմ տնվորը, ինչ տնվոր, նա ինձ համար Սողոմոն է, իմ որդին։ Լսեցիք, նա ինձ մայրիկ կոչեց։ Նա մրջուն անգամ չի կարող տրորել։ Սողոմոն, սրանք ուզում են քեզ ծուղակը գցեն, զգուշ որդիս, քանի անգամ ասել եմ քեզ, որ իզուր ես տուն տեղ թողել, հեռացել հայրենիքից, ամեն մարդ պետք է իր հայրենիքում ապրի։ Մի շեղվեք տիկին, միայն հարցերին պատասխանեք, կարճ և որոշակի։ Այո, պարոն նախագահ, կարճ և որոշակի։ Սողոմոնը հրաշալի տղա է, նա ոչ ոքի չի սպանել։ Ամբաստանյալի մոտ ատրճանակ տեսել եք։ Ինչ ատրճանակ։ Ես արդեն ասացի, չէ որ իզուր եք չարչարվում, ազնիվ խոսք։ Իսկական մարդասպան հիմա ազատ ման է գալիս իր համար։ Շտապեք, պարոն նախագահ, խնդրում եմ, շտապեք, գտեք նրան, քանի ուշ չէ։ Խեղճ Սողոմոն, այս ինչ օրն են գցել քեզ։ Ամբաստանյալի մոտ հիվանդագին երևույթներ նկատել եք։ Ջղային էր։ Ներիր Սողոմոն, այս մեկը չեմ կարող չասել։ Իսեր քեզ նույնիսկ չեմ կարող ստել։ Ջղային էր, ջղային։ Շնորհակալություն, տիկին Դիտման, դուք ազատ եք։ Տեսություն Սողոմոն։ Հանկարծ չմտածես, թե սենյակդ ուրիշի եմ բարձու տվել։ Շուտ վերադարձիր։ Սպասում եմ քեզ։ Տեսություն, պարոն նախագահ։ Ամբաստանյալի ասածները կարող են թվալ անհավատալի։ Չնայած մենք մեր տրամադրության տակ ունենք 1000 ու մի նման զեկույցներ։ Եվ որպեսզի Ամբաստանյալի արժանահավատության վրա ամենաչնչին տարակույս իսկ չծագի, պիտի խնդրեի, որ երկու լավատեղյակ իրազեկներ, պարոն պրոֆեսոր դոկտոր Լեպսուսը եւ վսեմաշուկ պարոն Լիման ֆոն Սանդերսը հարցաքննվեն այն ժամանակվա թուրքական ոստիկանության եւ զինվորականության մասին։ Ատյանը վճռեց ձայն տալ իրազետ վկաներին։ Ես առաջին անգամն եմ դատարանում և պետք է ասեմ, որ իմ ուրույն կարծիքն ունեմ արդարադատության մասին։ Առանձնապես ոչ նպաստավոր։ Ես դա պետք է խոստովանեի, որպեսզի կարողանամ հանգիստ խոսել հայերի մասին։ Եվ խնդրում եմ ինձ չընդհատել։ Հայերի մեծ մասն ապրում էր Արևելյան Անատոլիայում։ Հայ ազգի հին հայրենիքում։ 6
վիլայետների մեջ։ Կարին, Վան, Բաղեշ, Դիարբեկիր, Սեբաստիա և Խարբերտ։ Արևմտյան Անատոլիայում Պոլսո դիմաց Մարմարայի հարավային եզերքին բնակվում էր հայազգի մի խոշոր հատվածը։ Արևելյան Անատոլիայում Կիլիկիան կազմում է հայազգի հին հայրենիքի մի մասը։ Պարոն դատախազը քիչ առաջ դժգոհեց պատմության դասերից, իսկ ես, ինչպես տեսնում եք, կողմնակից եմ նաև աշխարհագրության դասերի և կրկին խնդրում եմ ինձ չընդհատել։ Անատոլիայի ամբողջ հայ բնակչությունը բարձրագույն հրամանքով տեղահանվեց դեպի հյուսիս և միջագետքի անապատի արևելյան եզրը, Բերզոր, որ նշանակում է անտառի դղյակ։ Միայն 10% աքսորավայր հասավ։ Մնացածները սպանվեցին ճանապարհին, իսկ մյուս մասը մեռավ սովից և ուժասպառությունից։ Երբ հավաքատեղիներ լսվում էին նոր խմբերով և այլևս տեղ չէր լինում, նրանց գունդ առաջնորդում էին անապատ և մորթում։ Թուրքերն ասում են, որ հավաքատեղիների գաղափարը նրանք որդեգրել են անգլիացիներից, որոնք օգտագործում էին դրանք անգլո-բուրական պատերազմում։ Ցեղասպանության գործադրման եղանակները նման են պարոն Թելերյանի պատմածին։ Այլապես կարող է հարց առաջանալ, թե ինչպես հնարավոր է այսքան կարճ ժամանակահատվածում 1.5 միլիոն մարդ ոչնչացնել։ Դա հնարավոր է ամենավայրակ միջոցների շնորհիվ, որն ապացուցվեց Պոլսո դատավարության ընթացքում թուրքական զինվորական ատյանի կողմից։ Հայերին ոչնչացնելու հրամանների կատարումը Պոլսից հանձնվեց Վալիներին, մութեսարիֆներին և գայմագամներին, այսինքն նահանգային գավառական վարիչներին։ Այն պաշտոնյաները, որոնք հրաժարվում էին հրամանները կատարելուց, պաշտոնանք էին լինում։ Հալեպի վալին Ջելալ Փաշան հեռագրեց Պոլիս։ Ես այս գավառի նահանգապետն եմ և չեմ կարող նրա դահիճը լինել։ Թայլատը նրան պաշտոնան կարեց և տեղափոխեց Կոնիա։ Նա այնտեղ էլ իր հովանավորության տակ վերցրեց դեռևս ողջ մնացած հայերին, իսկ հետևանքը նույնն էր, նա դարձյալ վռնդվեց և այլևս մնաց առանց պաշտոնի։ Ջելալ Փաշան գուցե միակն էր այն արժանավոր և արդարակորով վալիներից, որ ուներ Թուրքիա։ Բայց մենք, հարգարժան պրոֆեսոր, հաճախ ենք կարդացել, թե հայկական ջարդերը հետևանք են այն բանի, որ հայ վաճառական դասակարգը կեղեքել է թուրքերին և թուրք բնակչությունը զայրացած ինքնաբերաբար ոտքի է ելել հայերի դեմ։ Ես խնդրել եմ ինձ չընդհատել, բայց հարցը տեղին է և ես կպատասխանեմ։ Նախապացուցված է, որ ոչ 1895-96 թվականների կոտորածը և ոչ էլ այս վերջին ջարդերը ժողովրդական ինքնաբուխ խլրտումների հետևանք չեն,
այլ պետության վարչական հրամանների գործադրության։ Այլապես Պոլսո Իզմերի Հալեպի հայ վաճառական դասակարգն է, որ փրկվեց մահից, թե այն ժամանակ, թե հիմա։ Երևի նա ի վիճակի էր ինքնուրույն փրկել, իսկ դրան հակառակ Անատոլիայի ամբողջ հայ բնակչությունը արեստավորների հետ միասին քշվեցին անապատ եւ ոչնչացվեցին։ Պարոն Լեպսիուսի տված տեղեկությունները որքան էլ հետաքրքրական լինեն, ինձ համար համենայն դեպս ունեն այն պակասությունը, որ դեպքերին տալիս են չափազանց սիստեմատիկ եւ ծրագրված բնույթ։ Դժվար չէ տեսնել, որ դոկտոր Լեպսիուսը այդպիսի եզրակացության է հանգել ոչ թե տեղում, անձնական փորձով դեպքերի ժամանակ, այլ ավելի ուշ ստացած լուրերից ու տվյալներից։ Այդ պատճառով կարծում եմ, թե իրավունք ունեմ ավելի ծանրակշիռ արժեք տալու պարոն Զորավար Լիման ֆոն Սանդերսի հիմնավորումներին։ Նա այն ժամանակ Թուրքիայում վարում էր բարձր պաշտոն եւ շատ մոտիկից է ծանոթ դեպքերին։ Կարելի է։ Համեցեք։ Պարոն Լեպսիուսը իմ բարեկամն է, պարոն Դադախաս, եւ ես պիտի խնդրեի ձեզ իմ չհակադրել դրան։ Այդ թերը ես վայել չեմ համարում ինձ։ Մոռացա, թե ինչպես պիտի սկսեի։ Մի րոպե, ներեցեք։ Իմ կարծիքով պետք է երկու մասի բաժանել այն ամենը, ինչ տեղի ունեցավ Հայաստանում եւ որակվում է հայկական ջարդանով։ Նախ երիտասարդ թուրքերի տեղահանության հրաման։ Կարող եք իհարկե թուրք կառավարության ամբողջապես պատասխանատու նկատել այդ կարգադրության համար, իսկ հետևանքների համար մասամբ։ Ինչու՞։ Դոկտոր Լեպսուսը այլ բան էր պնդում։ Այո, դոկտոր Լեպսուսը իմ բարեկամն է։ Որովհետև հայերը ինքնապաշտպանության էին դիմել։ Չէին ուզում ենթարկվել թուրք կառավարության հրանգած զինաթափության եւ ռուսների հետ միացած կռվում էին։ Անց այդ կռիվներն էլ դուր բացեցին ջարդերի համար։ Զինվորական եւ քաղաքական վերին պաշտոնյաների զեկույցների հիման վրա, որոնք ռազմական տեսակետից նպատակը հարմար էին համարում արևելյան Անատոլիան պարբել հայերից։ Եվ թուրք կառավարությունը հրահանգեց տեղահանություններ։ Իսկ այն նահանգները, որոնք դուրս էին պատերազմից, նրանք ինչու տեղահանվեցին։ Իմ թղթերում այդ մասին ոչինչ չի գրված։ Չեմ հասկանում ինչու։ Այդ հարցին կարող եք չպատասխանել։ Այո։ Պարոն Լեպսուսը հրաշալի ելույթ ունեցավ։ Հրաշալի։ Մեզ գերմանացիներից մեղադրում են, թե իբր մենք անմիջական մասնակցություն ունենք այդ ջարդերին։ Համենայն դեպս իբր Գերմանիան իր համաձայնությունն էր տվել։ Ինչ կասեք այդ մասին։ Քանի որ գերմանացիների մասին սխալ եւ անճիշտ բաներ են ասված, կուզենայի այստեղ շեշտել, որ Կովկասյան ճակատում բոլոր հրամանատար զորավարները թուրքեր էին։ Պետք է ավելացնել նաև, որ թուրքական ոստիկանությունը պատերազմից առաջ շատ լավ էր։ Ուներ 85,000 հոգի եւ մի ըմբրյալ գունդ, բայց նրանք մուծվեցին բանակ եւ փոխարենը ստեղծվեց օգնական ոստիկանություն, որ լավ տարրերից չէր բաղկացած։ Մասամբ բալասակներ, մասամբ էլ թափառաշրջիկների։
Բնականաբար այդ մարդկանց մեջ կարգապահությունը շատ չնչին էր։ Ներեցեք։ Ահա այդ պարագաները պետք է հաշվի առնեն, երբ խոսք է լինում քաղաքի ժամանակ տեղի ունեցած խեղճ դժվարությունների մասին։ Ապա պետք է նկատի ունենալ, որ թուրքական էտապը այնքան խեղճ էր, որ ոչ միայն հայեր, այլև շատ թուրք զինվորներ ներան սննդի պակասությունից, հիվանդություններից և կազմակերպության բացակայությունից։ Խնդրում եմ ավելի կոնկրետ պատասխանել իմ հարցին, ավելի կոնկրետ։ Որ հարցին։ Հիշեցի։ Որքան գիտեմ, գերմանական կառավարությունը ամեն հնարավոր բան արեց հայերի թշվառությունը մեղվելու համար։ Կուզենայի ասել, որ ոչ մի գերմանացի սպա հայերի դեմ ուղղված կարգադրությունների մեջ մասնակցություն չի ունեցել։ Ինչպես մեզ սրբարկում է արտասահմանյան մամուլ։ Պետք է ավելացնել նաև, որ ես ոչ եղել եմ Հայաստանում, ոչ մերձեցել նրան և ոչ էլ թուրքերի կողմից ինձնից խորհուրդ է խնդրվել հայերի դեմ առնելիք միջոցների շուրջը։ Ընդհակառակ, ամեն բան թաքցնում էին մեզնից, որպեսզի տեղյակ չլինենք քաղաքական ներքին իրադարձությունների մասին։ Իսկ մենք մեր պարտականությունների համաձայն միջամտեցինք, ուր որ կարողացա։ Ներեցեք, քիչ էր մնում մոռանայի շատ կարևոր մի բան։ Պարզ եմ համարում ասելու, որ այն 5 տարիների ընթացքում, երբ ես Թուրքիայում էի, Թալյաթի ստորագրությամբ հրամանակիր հայերի դեմ չեմ տեսել։ Եվ ոչ էլ կարող եմ վկայել, թե այդպիսի հրամանակիր եղել է ընդհանրապես։ Նոթերս վերջացան։ Խնդրում եմ հարցեր չտալիս։ Հոգնեցի։ Իվերջո մի մոռացեք, որ ես 70 տարեկան եմ։ Մսմաշուկ Լիման ֆոն Սանդերսը մեզ խղճի անհանգստության մեջ գցեց։ Նա ասաց, որ ոչ թե Թալյատ Փաշան է պատասխանատու խժդրությունների համար, այլ այն անկարգ մարմինները, որոնց հանձնված էր հրամանների գործադրությունը։ Հայերի մեջ տիրող ընդհանուր ըմբռնման և մասնավորապես դոկտոր Լեպսիուսի կարծիքին հակառակ է այդ։ Ես հարկ եմ համարում դատարանին ներկայացնել Հալեպի փոխվարչությունից ստացած հեռագրերը։ Դոկտոր Լեպսիուսին բարեկամն է։ Խնդրում եմ այդ առաջարկը մերժել։ Պարոն նախագահը թույլ տվեց շատ ընդարձակ վիճաբանություններ Թալյաթի անձնավորության շուրջը։ Ոչ ոք տեղեկույց չունի, որ ամբաստանյալը համոզված է, թե խժդրությունների հանցավորը Թալյատն է, սակայն պարոն Այկ, բացարձակապես անհնար է այս ատյանի առաջ լուծել Թալյաթի հանցավորության խնդիրը։ Թալյատը վերին պաշտոնյա էր, մեծ վեզիր, պետության ներկայացուցիչ և ամեն ինչի պատասխանատուն, և այլ կերպ կարծելը անհնար է։ Վկաներ, շնորհակալություն, ազատ եք։ Առաջարկն ընդունվում է։ Խնդրում եմ կարդալ լրագրերը։ Հալեպի նահանգապետին 9 սեպտեմբերի 1915 թվական հայերի իրավունքը ապրել և աշխատել թուրքական հողում լիովին վերացված է։
Կառավարությունն իր վրա է վերցնում ամբողջ պատասխանատվությունը եւ հրամայում է չխնայել նույնիսկ օրորոցի երեխաներին։ Ամեն շաբաթ թվական հաշվետվություն ներկայացնել ձեր գործունեության մասին։ Հալեպի նահանգապետին 26 դեկտեմբերի 1915 թվական մեզ տեղեկություն է հասել, թե որոշ պաշտոնյաներ ռազմական դատարանի առաջ են կանգնել հայերի հանդեպ դաժան վարվելու եւ նրանցից դրամ շորթելու համար։ Եթե դա նույնիսկ պարզ ձևականություն է, մի մոռացեք, որ մյուս պաշտոնյաների եռանդը կարող է նվազել։ Այդ պատճառով էլ ես հրամայում եմ վերջ տալ հետաքննություններին եւ այն, ինչ անում են նրանք, համարել հայրենասիրական սուրբ պարտականություն։ Հալեպի նահանգապետին 8 հունվարի 1916 թվական ոչ ոքի կենթանի չթողնել, մասնավորապես 5-ից 7 տարեկան երեխաներին, այլապես նրանք կմեծանան եւ կձգտեն վրեժի։ Պարոն նախագահ, իսկ այժմ թույլ տվեք վկայակոչել թուրք գրող եւ լրագրող Ջենաբ Շահապետդինի հոդվածը, ներեցեք, Փեյամ Սապահ թուրքական թերթից, որպեսզի դատարանը լրիվ պատկերացում ունենա Թալիատ Պաշայի մասին։ Կարդում եմ. Թալիատի իդեալն էր Երևալ։ Երևալ միշտ Երևալ։ Եվ մի օր նրան մեր գլխի վրա տեսանք։ Ճիշտ է, քանի բարձրացավ երևաց, բայց իր տեսողության շրջանակը չընդլայնվեց։ Հրդեհի աշտարակի գագաթը բարձրացող մի կույր էր նա, եւ նա արև կարծեց այդ հրդեհը։ Առաքինություն էր այն ոճիրը, որ նպաստավոր էր իրեն։ Թալիատը ճանաչում էր միայն այն օրենքները, որ ծառայում էին իր ցանկություններին։ Անարգ էին այն բոլոր նվիրականությունները, որ չէին հարմարվում իր օգուտներին։ Նախընտրում էր, որ պետությունն իր ձեռքերի մեջ մեռներ, քան թե բարգավաճեր ուրիշների ձեռքում։ Այսքան։ Հայտարարվում է ընդմիջում մինչև վաղն առօրյան։ Գիշերը չի լցանում, Յոհան։ Հատկապես այս վերջին գիշերը ասա ինչ անեմ շուտ անցնել։ Ստում ես։ Բոլորն էլ հոգոխարքում սիրում են վերջին գիշերը։ Եվ դու չես ուզում, որ լուսանա։
կարծում ես վախենա։ Ինչքան ուզում եմ մտածել իմ մեծ ցավի մասին, չի ստացվում։ Ուղեղս անդադ լցում եմ անր հարցերով, որ այս գիշեր այլանդակ խավարում խոշորանում է։ Գիտես ոնց են խոշորանում։ Վրային տալիս 4 կողմից։ Ուզում են ինձ կուլ տալ։ Ինձ թվում է, որ այս այլն հոգսը և ոչ թե այն ինչ կսպասվի ինձ տալ։ Մի նվնվա Սողոմոն, դու արդեն ազդում ես ջղերիս վրա։ Ես էլ եմ արտասպան, դու էլ։ Բայց չէ, որ ես վաղը կուզեի, որ ինձ դատեին քո փոխարեն։ Ես կանգնեի դատարանի առաջ որպես Սողոմոն Թելերյան։ Այսքանից հետո էլ ինչ իրավունք ունես նվնվալու։ Ես չեմ նվնվում, Յոհան։ Հակառակը ուրախ է, շատ ուրախ է։ Յոհան, իսկ եթե ես վրիպ էի, պատկերացնում ես, եթե հանկարծ ես վրիպ էի, նա ողջ կմնար։ Իսկ ես նորից բանտում, նորից վանդակում։ Դատարան կգար ու ցուցմունք կտար իմ դեմ։ Պատկերացնում ես թալաթը մեղադրողի դերում։ Տեր Աստված։ Ինչու ես ատրճանակը չհամբուրեցի դեն գցելուց առաջ։ Ինչու։ Ինձ մի խառնիր քո վերջին գիշերվա հետ։ Ինքդ քեզ հետ մնա, որ ուշ լուսանա։ Յոհան, իսկ ինչու դու չես պատմում քո մասին։ Պատմիր, եթե իսկապես բարեկամ ես։ Գուցե այս առավոտը ինձ համար դու բերես։ Վաղը երևի այլևս չհանդիպենք։ Եվ ես այսօր կասեմ քեզ այն, ինչ մտածում եմ քո մասին։ Ես քեզ տանել չեմ կարող։ Ինչու։ Ես քեզ ատում եմ, հասկացար։ Բայց ես քեզ ինչ եմ արել, Յոհան։ Ինչ ես արել։ Էլ ինչ պետք է անեիր։ Քո կողքին ես տասնապատիկ մարդասպան դարձա։ Գիտես ինչու եմ սպանել։ Սպանել եմ խանդից։ Սպանել եմ սիրուց, չէ ինձ սիրուց։ Սեփական արժանապատությունից։ Պատվի համար։ Ինչ ստոր է հնչում այդ բառը իմ բերանում։ Պատվի համար։ Չէ որ ես ինձ եմ սիրել։ Ուրիշ ոչ ոքի։ Դե ծիծաղիր ինձ վրա։ Ինչու չես ծիծաղում։ Ես խղճում եմ ինձ։ Էլ ինչպես քեզ ներեմ։ Ինձ ոչ ոք չի սպասում, Յոհան։ Ինչ ես ուզում ասել։ Քեզ գուցե սպասում են շատ մարդիկ։ Իսկ կինը։ Ես թքել եմ բոլորի վրա։
Լսում ես, թքել եմ, ամենաբարձր շենքի կտուրից։ Ինձ համար ոչ մի կաթիլարում արցունք չի թափվի։ Սա իմ ցավը։ Դու նախանձում ես ինձ։ Կնոջ սիրեկանին սպանած մի թշվառականի դու նախանձում ես ինձ։ Իսկ սերասումի խաբիր։ Դու իսկապես նախանձում ես ինձ։ Դու քեզ մի խաբիր, Յոհան։ Ես երջանիկ եմ։ Ամեն մարդ ծնվում է մի գործ անելու համար։ Ես իմ գործ արեցի։ Երեսովս դուր։ Չէ որ քեզ ամեն ինչ կարելի է, դու հերոս ես։ Երանի այն ինչ դու ինձ ասում ես, ես հասկանայի ու զգայի։ Բայց դու պարզապես սիրունացնում ես իմ տառապանքը։ Իսկ իմ մեջ միայն վախ կա։ Ուրիշ ոչինչ։ Վախեցիր։ Վախեցիր, Սողոմոն, վախեցիր։ Կախաղանի պարանը բոլորի համար նույնն է։ Հերոսի էլ, ստահակի էլ։ Ով չի ուզում ապրել։ Բոլորն են ուզում։ Դու էլ ուզեցիր, Սողոմոն։ Ինչ է։ Ես քեզ պիտի պատմեմ, թե ինչ քաղցր բան է կյանքը։ Ինչ ես տեսնել։ Ես գիտեմ, որ դու վախենում ես։ Եվ այստեղ մենք հավասարվեցինք։ Եվ մենք մեռնելու ենք որպես հավասարներ։ Մտքիցդ հանիր, թե մենք ուրիշ մահերով ենք մեռնելու։ Նույն խրխռոցը, նույն շնչայեղծությունը, նույն ցավը, աչքերն էլ նույն ձևի են դուրս պրծնելու ակնախորոշներից։ Ինչ իմանային այդ խղճուկները, որ այսքանից հետո ինձ ասատ արձակեին։ Ես աշխարհի ամենաբարի մարդը կդառնայի։ Գիշերը չի լսանում, Յոհան։ Ինչ անեմ, որ շուտ անցնի։ Եվ այստեղ մենք հավասարվեցինք։ Իսկ պատկերացնում ես, եթե հանկարծ ես վրիպեի։ Եվ մենք մեռնելու ենք որպես հավասարներ։ Տեր Աստված, ես ինչու չհամբուրեցի ատրճանակը։ Անուն ազգանուն։ Անուն ազգանուն։ Չեմ լսում, պարոն նախագահ։ Վերջին տարիներին խլացել եմ բոլորովին։ Երևի Աստված չի կամենում իմ ուշադրությունը շեղվի իրենից։
Ընտանիք եւս չունեմ, բոլորին կոտորեցին։ Դժվարացություն է։ Այո։ Հավանաբար հարցերը պետք է գրավոր ներկայացնել քահանային։ Անուն ազգանուն, ես պետք է գլխի ընկնեի, որ առաջին հարցը դա է լինելու։ Հայկազուն Ահարոնյան, հայ ուսավորչական քահանա, քահանայի թոր, քահանայի որդի։ Ամերիկայից հատուկ եկել եմ վկայություն տալու։ Հատկապես ինչ կցանկանայիք ասել դատարանին։ Բայց ես չգիտեմ, թե դուք ինչ հարց եք տալու եւ ինչ եք ուզում իմանալ ինձանից։ Դուրս է գալիս, որ բոլոր քաղաքակիրթ երկրները դավաճանել են հայերին։ Այդպես է դուրս գալիս, չէ՞։ Որ հայոց հարցը խարան է Եվրոպայի ճակատին։ Ինչ եք գոռում, պարոն դադախազ։ Բայց չէ որ նա չի լսում։ Չէ որ չի լսում։ Գրեք ձեր հարցը, եթե անշուշտ շատ էական եք համարում։ Այո, շատ էական եմ համարում եւ այդ հարցի պատասխանը ուզում եմ անպայման հայից իմանալ։ Ես սովորական հայ քահանա եմ, մեծ ուսում չունեմ, բայց ինչ վերաբերվում է իմ ժողովրդի ճակատագրին, ամեն ինչ գիտեմ։ Ինչպես մի ամենաուսյալ, ամենազարգացած մարդ։ Այս հարցում ինձանից անկախ ես հաղթարեցի իմ կարողությունները, այլ կերպ չէր կարող լինել, թող սա անհամեստություն չթվա դատարանին։ Խնդրում եմ իմ հարցին պատասխանել, իմ հարցին։ Դուք ինչու եք գոռում, պարոն դադախազ, միևնույն է ես ոչինչ չեմ լսում, բայց ես կրահեցի, թե դուք ինչ էիք ուզում ասել։ Համեցեք։ Դուք պահանջում եք, որ ես պատասխանեմ ձեր հարցին, այդպես է։ Այո, այո։ Ահա, այստեղ ամեն ինչ կա։ Մենք մոտավորապես 26 հարցի պատասխաններ ենք մշակել, նայած թե ինչ հարց կտակ, հիմա կգտնեմ։ Ամենայն հայոց կաթողիկոսի նամակը Կովկասի փոխարկա Վարանցով Դաշկովին, գրված 1912-ի հոկտեմբերի 2-ին։ Ես ընտրյալս հայ ժողովրդի ունկնդիր նրա ձայնին դիմում եմ արևելքի քրիստոնյա ժողովուրդների իսկական պաշտպանին Ռուսաստանին եւ Աստծո անունից աղաչում եմ նրա հովանավորության տակ վերցնել Տաճկա Հայաստանի բազմաչարչար իմ ժողովրդին։ Պինտկաց որդիս Աստված մեզ հետ է։ Ներեցեք, պարոն նախագահ, ես գերմաներեն այնքան էլ լավ չգիտեմ եւ երբեմն ինձանից անկախ հայերեն բառեր եմ օգտագործում։ Նույն թվականի նոյեմբերին Որսի ռուսական դեսպան Գիրսին են այցելում մի խումբ հայ պատվիրակներ Գրիգոր Զոհրաբի ղեկավարությամբ։
Գիրսը գրում է Ռուսաստանի արտաքին գործոց նախարարին Սազոնովին։ Հայերը կտրականապես հայտարարեցին, թե Ռուսաստանը միակ երկիրն է, որ հայերին կարող է փրկել ահավոր աղետից։ Հայերը չեն զրկվի ռուսական քաղաքական իշխանության պայմաններում զարգանալու հնարավորությունից, գրում է Զոհրաբը, մանավանդ որ Ռուսաստանը երիտասարդ երկիր է, ապագա ունեցող պետություն։ Առանց Ռուսաստանի փրկություն չկա, ավելացնում է Կոմիտաս վարդապետը։ Դու մենակ չես, զավակս, իմացիր, որ անունը բոլոր հայերի շրթերին է։ Գևորգ 5-րդի նամակը Նիկոլայ II 12 թիվ դեկտեմբերի 24-ին եկել է պահը, երբ բոլորը սրտատրոփ սպասում են Ռուսաստանի պատմական մեծ առաքելության իրականացմանը, Թուրքիայի քրիստոնյա ժողովուրդներին ազատելու դարավոր տառապանքներից։ Նրանց թվում է նաև իմ հոտը, բազմաչարչար հայ ժողովուրդ։ Եվ ամենակարևորը Գիրսի նամակը Սազոնովին 13 թվականի դեկտեմբերի 29-ին։ Չկա մի հայ եկեղեցի, ուր չաղոթեն քեզ համար, զավակս, պինդ կաց, Աստված մեզ հետ է։ Պետք է վճռականորեն կանխել կոտորածը, որ ձեռնատու է միայն մեր թշնամիներին, որոնք ուզում են շեղել հայերի համակրանքը Ռուսաստանի հանդեպ։ Որսի հայոց պատրիարքարանի 1913 թվականի սեպտեմբերի 5-ի հաղորդագրությունը։ Ռուսական դեսպանը մենակ է մնացել հայկական դատը պաշտպանելու գործում։ Ահա, այն ճշմարտությունը, որ հայտնի է ինձ։ Երեցեք, պարոն Բադախաս, կարծեմ այդ հարցը դուք ինձ տրեցիք։ Դուք ճիշտ եք համարում, որ ամբաստանյալը սպանել է Թալյատ Փաշային։ Դեցեք։ Ճիշտ եք համարում։ Ամերիկայի հայ համայնքը մեծ գոհունակություն է զգում դրանից։ Դուք ինքներդ։ Ես։ Այո։ Ես քահանա եմ, հոգևորական։ Ուրեմն Դուք իրավունք չունեք նման հարցեր տալու։ Դա ոչ մի կապ չունի գործի հետ։ Մի խանգարեք։ Ես ձեզ թույլ չեմ տալիս խոսել։ Այո, բայց չէ որ դա անազնիվ հարց է, ոչ բարոյական։ Դուք մոռանում եք, թե որտեղ եք գտնվում։ Պարոն նախագահ, բայց այս հարցը իսկապես ոչ մի կապ չունի այս դատավարության հետ։ Դատարանին մի գրգռիր քո դեմ, զավակս, մի գրգռիր։ Հայերեն չի կարելի։ Հայերեն չի կարելի։ Ուրեմն Մեղա տեր մեղա, գտածարայիտ։ Այո, ճիշտ եմ հավատում։ սիրեցեք ձեր թշնամիներին, բարություն արեք ձեզ ատողներին եւ աղոթեցեք նրանց համար, ովքեր չարչարում են ձեզ եւ հալածում, որովհետեւ արժանի լինեք ձեր հոր որդիները կոչվելու։ Գիտեմ, սկացա, բայց դա բոլոր հայերի կամքն է, մի ամբողջ ժողովրդի, նաև իմ։ Ես այնպիսի տպավորություն ունեմ, որ մենք այստեղ այս դատարանի օգնությամբ ատելություն ենք սերմանում թուրք ժողովրդի հանդեպ։ Դուք ինչ կարծիք եք այդ մասին, տեր հայր։ Ես շատ եմ ցանկանում, որ այդ հարցին
հատկապես հայ մարդ պատասխանի։ Սիս քաղաքի թուրքերը միացան հայերի հետ եւ մի ամբողջ շաբաթ ուսի կռվում էին, պաշտպանում էին քաղաքը վաշի բոզուկներից։ Օսմանյը մի հասարակ թուրք առևտրական իր ընկերների օգնությամբ փրկել է 100-ից ավելի հայ կանայք։ Նրա տունը լցված էր 50 հայ կանանցով ու երեխաներով, 50, որոնց նա երկար ժամանակ թաքցնում էր ու կերակրում։ Երբ ռուսները մոտեցել էին Խրնուսին, թուրք կանայք հայհոյում էին իրենց կառավարությանը եւ ասում. «Սա այն պատիժն է, որ մենք կրում ենք հայերի թափված անմեղ արյան համար»։ Թուրք ժողովուրդը համաձայն չէ հայկական հարցը նման ձևով լուծելու եւ հենց հիմա էլ որոշակի զգում է տնտեսական կարիք, որ ծագել է հայերի տեղահանության պատճառով։ Սա արդեն ասում է գերմանացի հյուպատոս Շոնբերգ Ռիխտերը։ Եվ վերջապես ֆրանսիացի մի միսիոներ հայ Բենոան պատմում էր, թե ինչպես թուրք դայիչները ձեռնացություն էին անում հենց նոր կտրված հայերի գլուխներով։ Ծնողների աչքի առաջ երեխային շպրտում էին օդ եւ որսում իրենց թրերի սուր ծայրերով։ Սա արդեն պատկերավոր խոսքեր չեն, այլ իրականություն։ Հայերը մեռնում էին երկրային բոլոր տեսակի մահերով, բոլոր ժամանակների մահերով։ Պարոն նախագահ, պարոն նախագահ, ես մի փոքրիկ կապոց եմ հետս բերել մեր Սողոմոնի համար։ Մեջը հայկական ուտելիքներ են, իմ հոտի հանձնարարությամբ կարող եմ իրեն տալ։ Ցավում եմ, Տեր հայր, որ չի կարելի, համոզված եղեք, որ մենք նրան վատ չենք կերակրում։ Բայց Ամերիկայից եմ բերել հետս, պարոն նախագահ, մաքսատանն էլ թաքցրել եմ։ Միթե իմ սուտը, որ վայել չէ հոգևորականի, կարող է այսպես ացնել։ Տեր հայր, ցավում եմ, որ պիտի մերժեմ, ցավում եմ, որ պիտի մերժեմ։ Հասկացա։ Ստեսություն։ Պինտկաց սավակս։ Աստված մեզ հետ է։
Պարոն երդվյալներ, ներկա քրեական դեպքի իրավաբանական կողմը չէ, որ առանձին նշանակություն է տալիս և բացատրում այն բուռն հետաքրքրությունը, որ նկատելի է ոչ միայն դատասրահում, այլ մեր ամբողջ երկրում և անգամ արտասահմանում։ Դեպքն իր հոգեբանական հիմքերով ընդգրկում է համաշխարհային պատերազմի ժամանակները։ Այն շոշափում է հեռավոր փոքր Ասիայի մեջ կատարված վայրակ, արյունոտ իրադարձությունները, ու մենք կարծես նորից լսում ենք ընդհանուր պատերազմի որոտը։ Դեպքի նշանակության մյուս պատճառը զոհի անձնավորությունն է։ Անանունների զանգվածի միջից մի ձեռք բարձրացավ ու գետին տապալեց մի մարդու, որ ժողովուրդների մեծ գոտեմարտի ծանր օրերին վարում էր իր հայրենիքի ճակատագիրը և որն իբրև գերմանացի ժողովրդի դաշնակից փառքի ու բախտի բարձունքներին հասավ։ Թալիաթը ու երիկ թուրքերի կոմիտեն դաշնակից էին պրուսական և գերմանական զինվորական կառավարության։ Գերմանական ժողովրդի դաշնակիցներ այդ մարդիկ չեն եղել երբեք։ Թալիաթը ռազմատենչ դահլիճի անդամն էր։ Մեկը նրանցից, որ թեև զինվորական համազգեստ չէր կրում, բայց թանաքամանի առջև նստած հրամաններ էր գրում և գազանորեն պաշտպանում բռնության դրոշակը։ Պարոն պաշտպանը փորձում է մարդկությունը բաժանել երկու մասի՝ ռազմապաշտների և ոչ ռազմապաշտների։ Ես պետք է կրկնեմ, որ թուրք ժողովուրդը կռվեց գերման ժողովրդի հետ ուսուսի և հետևաբար անպայման պետք է համարվի մեր դաշնակիցը։ Ես պատվաբեր չեմ նկատում անցյալի ուրացումը, թեկուզ ինչպիսին է լինի ուրացողի քաղաքական տեսակետը։ Ռազմապաշտների մասին ես նոր բան չասացի և ապշում եմ, որ հարգելի պարոն դատախազը դա ընդունեց որպես նորություն։ Գերմանական ժողովուրդը, որ տուժել է ռազմապաշտների ստորարարքներից, պետք է ատի և արմատախիլ անի նրանց։ Ռազմապաշտները ժողովրդից դուրս են, նրանք հայրենիք չունեն, ունեն միայն բռնի ուժի զգացում, որի նպատակն է ճնշել իրավունքը։ Իսկ այն, որ մեր կառավարությունը դաշտ էր կնքել Թալիաթ ու Էնվեր փաշաների հետ, ինձ վրա բոլորովին չազդեց, որովհետև այդ դաշինքը կնքելուց առաջ ոչ ոք չի ասել իմ կարծիքը, ինչպես նաև գերմանական ժողովրդի կարծիքը։ Թուրք ժողովուրդը պատասխանատու չէ, ոչ պատերազմի և ոչ էլ ջարդերի համար, ինչպես և պատասխանատու չէ գերմանացի ժողովուրդը։ Ժողովուրդներն ավելի բարձր են կանգնած կառավարություններից։ Իսկ Թալիաթ փաշան խնդրո առարկա է դարձել ոչ թե պատերազմ հայտարարելու, այլ հայերին տեղահանելու և կոտորելու համար։ Ես չեմ հասկանում, թե ինչպես կարելի է այս խնդրի մեջ քաղաքականություն խառնել։ Ստորության այս թագավորության մեջ փոշիանում է ամեն տեսակի քաղաքականություն։ Այո, կասկած չկա, որ հեռավոր Հայաստանում տեղի են ունեցել սոսկալի դեպքեր։ Անկասկած է նաև, որ ամբաստանյալը հանձին Թալիաթ փաշայի տեսել է ոչ միայն Թուրքիայի ներքին գործոց նախարարին, այլև մեզ բոլորիս քաջ հայտնի ոճիրների անձնական ու բարոյական հեղինակին։ Բայց այս դրդապատճառների ճշտումը, սակայն, լիուլի բավական է Թեհլերյանի արարքը պատժաիրավական տեսակետից դատելու համար։ Գեսլերը ծաղրում և անարգում էր ժողովրդին, ստրկության մատնում նրան։ Նա ստիպում էր Վիլհելմ Տելին նետահարել իր հարազատ որդու գլխի վրա դրված խնձորը։ Աշխարհի երդվյալ դատավորներից որ մեկը պետք է դատապարտել Տելին, եթե նա իր նետով գետին տապալել կուսակալին։ Եվ կա արդյոք ավելի մարդկային բան, քան այն, ինչ այս երկու օրում պարզվեց մեր աչքերի առաջ։
Սակայն վկաների հարցաքննությունները հիմք չեն տալիս պնդելու, թե Թալյատն է ջարդերի պատասխանատուն։ Իսկ ընթերցված հեռագրերը։ Ես իբրև դատախազ գիտեմ, թե ինչպես օրինակ մեզ մոտ հեղափոխության թոհուբոհի ժամանակ լույս տեսան նման փաստաթղթեր, որոնց տակ կային շատ կարևոր անձնավորությունների ստորագրություններ։ Սակայն ինչպես հետո պարզվեց, դրանք կեղծ էին։ Հայտնի է նաև, որ քաղաքական որևէ վարչադեպի տապալումից հետո նորի համար նախկինի կողմնակիցները համարվում են ոչրագործներ։ Այնպես որ թուրքական դատարանի վճիռը ևս մեզ համար չի կարող օրենքի ուժ ունենալ։ Պարոն դատախազ, դատավճիռները կամ ընդունում են, կամ ժխտում։ Եթե մենք չուզենանք ընդունել ուրիշ դատարանի վճիռը, ապա իրավունք չունենք պահանջելու, որ մեր վճիռները ճանաչեն ուրիշ դատարանները։ Տելերյանի արարքի դրդապատճառները կարելի է հասկանալ մարդկայնորեն եւ պիտի հասկացվեն, քանի դեռ մարդիկ ընդունակ են ատելու եւ սիրելու։ Բայց հենց այս հասկանալիության պատճառով էլ ապացուցվում է, որ ամբաստանյալը այդ սպանությունը կատարել է կանխամտածությամբ։ Երզնկայում իր հայրենի տան ավերակները տեսնելուց հետո նա անցնում է ամբողջ Եվրոպայի միջով, հասնում է Բերլին եւ կարծես մագնիսական ուժով հասնում մինչև այն դուռը, որտեղ ապրում էր իր զոհը։ Բարոնայք երդյալներ, մեր հիմնական օրենքը չի հարցնում մեղմացուցիչ պարագաներ, ուստի առաջարկում եմ ամբաստանյալին մեղավոր ճանաչել եւ դատել նրան օրենքի ամբողջ հստությամբ։ Բարոնայք երդվյալներ, դուք այսօր պիտի պատասխանեք ոչ թե այն հարցին, թե ամբաստանյալը սպանել է արդյոք Թալեատ Փաշային, այլ հանցավոր է ամբաստանյալը Թալեատ Փաշային սպանելու համար։ Ամբողջ աշխարհը մեզ է նայում։ Եվ ձեր որոշումը պետք է այնպիսին լինի, որ թերևս տասնյակ տարիներ հետո էլ արժեք ունենա որպես իրավունքի քրեստոմատիկ օրինակ։ Ըստ գերմանական օրենքի, եթե ստիպողական ինքնապաշտպանության անհրաժեշտություն չի լինում, սակայն տվյալ անձնավորությունը երկյուղի ու խուճապի մատնվելով անցնում է ստիպողական ինքնապաշտպանության սահմանը, ապա ամբաստանյալը ազատ է մնում պատժից։ Տելերյանը գիտեր, որ Թալեատն էլ Էնվերի նման շուտով գնալու է այստեղից եւ նորից դավելու է հայ ժողովրդի դեմ, կոտորելու է հայ կանանց եւ երեխաներին։ Լայն իմաստով ամբաստանյալի արարքի մեջ կա բռնազատված եւ ստիպողական ինքնապաշտպանություն։ Երիտասարդ թուրք ասելով պետք է հասկանալ հին թուրքը։ Իսկ հին թուրքը նույնն է, ինչ բռնի ուժի մարդը, ռազմապաշտը։ 1.5 միլիոն սպանվածների վրիժարուն է, որ այժմ կանգնած է այստեղ։ Այդ ժողովրդի սպանության համար պատասխանատու անձի դիմաց։ Նա հանդես եկավ ներկայացնելու արդարության ոգին ընդդեմ բռնի ուժի սկզբունքին։ Իբրև ներկայացուցիչը պայծառ իրավունքի ընդդեմ խավար անիրավության, ինչպես բողոքը ճնշվածների ընդդեմ ճնշողների։ Հայ ազգը հազարավոր տարիների իր պատմությամբ մեծից միջև ամենափոքր երեխան այժմ կանգնած է նրա ետևում։ Պարոնայք երդվալներ, իրավագիտության կոչումն է
Հասկանալ կապակցությունները եւ մերյալ հոդվածների կենթանի իմաստը, որ համապատասխանում է կյանքի իմաստին, պետության եւ հասարակության մարդկային համակեցության իմաստին։ Արևելքցիների համար, որոնց թվում եւ հայերի, իրավունք, կրոն, բարք միևնույն բաներն են։ Մենք այստեղ լսեցինք, թե ինչպես Տերլերանն ասաց, որ թեև մարդ է սպանել, բայց իրեն մարդասպան չի համարում, եւ նրա խիղճը հանգիստ է։ Պարոն այ, շատ հասկանալի է այդ։ Նրա համար իրավական եւ բարոյական հասկացությունները նույն իմաստ են։ Նա մտածել անգամ չի կարող, որ այնինչ բարոյապես ճիշտ է, իրավաբանորեն կարող է անճիշտ լինել։ Ես կատարելապես համոզված եմ, որ մաքուր խիղճը դա ժայռի նման այն ամուր գիտակցությունն է, որ նա գործել է իրավունքի համաձայն։ Ես գթություն չեմ ուղ։ Ես միայն ուզում եմ հիշեցնել դատարանին, որ երբ ամբաստանյալը փողոց իջավ եւ ատրճանակ ուղղեց իր զոհի դեմ, ազատ չէր նրա կամքը։ Նա ինքը չէր, որ փողոց էր իջնում, այլ տարերքը, միլիոնավոր զոհերը, նա, եթե կարելի ասել, առջևից տանում էր իր ժողովրդի դրոշը, բոլոր խոշտանգվածների, պղծվածների, լլկված ընտանիքների դրոշը։ Ես վերջացրի։ Ամբաստանյալ, ուզում եք ձեր վերջին խոսքն ասել։ Ոչ։ Իմ վերջին խոսքը ես վաղուց եմ ասել։ Ոչ։ Դատարանը հեռանում է վճիր կայացնում։ Եթե իմանամ, որ այն աշխարհում ազգի հերոս եմ դարձել, վիրավորանքից հողը թեթև չի լինի ինձ վրա։ Երդվում եմ անգերեզման մորս անունով չի լինի։ Մի բան կուզենայի, երբ ինձ կախաղան հանեն, որ իմ հարազատները գտնեն ու պահեն պարանը, իմ պարանը։ Միակ բանը, որ ինձանից հետո կմնա այս աշխարհում, թող կանայք լվացք փռեն այդ պարանի վրա։ Սա իմ կտակը, իմ միակ ցանկությունը։ Ոչինչ։ Անցավոր է ամբաստանյալ Սողոմոն Տերլերյան, ծնված 2 ապրիլի 1896 թվական, բակարիչ, թրքահապատակ և հայ բողոքական, 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում մի մարդու
Թալյատ Փաշային սպանած լինելու համար։ Պատվով ու խղճով վկայում եմ երթվյալների որոշումը։ Ոչ Օտտո Ռայնիկը երթվյալների գլխավոր։ Ամբաստանյալն արձակվում է անպարտ պետական գանձարանի հաշվին։ Բանդարկության հրամանը ամբաստանյալի նկատմամբ համարվում է չեղյալ։ Հանցավոր է ամբաստանյալ Սողոմոն Թեհլերյանը Թալյատ Փաշային սպանած լինելու համար։ Պատվով ու խղճով վկայում եմ։ Ոչ պատվով ու խղճով վկայում եմ ոչ։ Ամբաստանյալն արձակվում է անպարտ։ Ինչու ես տխուր Սողոմոն։ Չէ որ դու հաղթեցիր։ Ինչու չես ուրախանում։ Չէ որ դու հաղթեցիր։ Տեսնում ես որդիս։ Այնուամենայնիվ աշխարհում արդարություն կա։ Հիմա ինչ անեմ։ Ուր գնամ։ Ինչպես թե ուր։ Մեր տուն։ Քո տունը։ Ես դա չեմ ասում։ Ասում եմ հիմա ես ուր գնամ։ Ինչ անեմ։ Խմիր։ Խմիր, քեզ համար եմ բերել։ Սառը կաթ է։ Կատնավաճառը միշտ հարցնում էր քո մասին, երբ իմացա, որ քեզ համար եմ բերում, փողը չվերցրեց։ Շնորհակալ եմ, մամ։ Շնորհակալ եմ։ Բայց ես ինչ անեմ այն ազատությունը, որ ինձ պարգևեցին ասա։ Ինչ անեմ։ Գնանք, որդիս, գնանք, դու դեռ չգիտես, մտքով դել չի անցնում, թե որքան բան կա անելու, տեսնում ես, որդիս, աշխարհում այնուամենայնիվ արդարություն կա, արդարություն ասիր, դու հասկանում ես ինչ ասացիր, քո այդ միամիտ, քո այդ բարի աչքերով ինչ զարհուրելի բան հուշեցիր ետ վերցրա խոսքերդ քեզ ինչ պատահեց սերասը ետ վերցրա խոսքերդ քեզ ինչ պատահեց որդիս քեզ ինչ պատահեց
Իսկ Բիթլիսի մերձակա անտառում ոտքերից կախված հայ կինը, իսկ նույն ծառի տակ ընկած նրա մի տարեկան երեխան, բայց չէ որ մայրը ողջ էր դեռ, ու գլխի վայր վիճակում իր անզոր թևերն էր պարզում դեպի զավակը, նրանց ձեռքերը չէին հասնում իրար, ուրեմն ինչ, ինձ արդարացրին, ու այն մեծ ոչիրը մեղմացավ, իսկ կմախքը, այն անթաղ կնոջ կմախքը, որ իր ոսկրե ձեռքերով 4 ամսեկան մանկանը սեղմել էր կրծքին, իսկ գիտեք, երբ ամիսներ հետո նրանց թաղեցին, երեխայի կմախքը պոկվեց մոր գրկից ու փշուր եղավ։ Չես դիմանում, արցունքներ դեն հոսում։ Հայացքդ խնդրում է, որ խնայեմ։ Ում հաշվին, ինչու պետք է խնայեմ։ Իսկ բասկանցի այն 3 հայ կանայք, որոնք մահվան սարսափից իրար գրկախառնվելու այդպես սպանվել էին, արդարություն է։ Տեսնում եք, հարգելի տիկնայք, հարգելի պարոնայք, ոչիրը գործվեց, ոչիրագործը պատժվեց, վրեժարուն արդարացվեց, էլ ինչ եք ուզում, ուրեմն մոռանանք, իսկ կորտուն գյուղից մի քանի վերստ հեռու, մինչև մեջքը հողի մեջ թաղված 6-ից 8 տարեկան տղաները, իսկ նրանց հազարավոր ընկերները, որոնց աճուրդի էին հանել 1,25 ֆրանկով, իսկ հայ կանայք ու աղջիկները, որոնց շուկաներում վաճառում էին ինչպես ստրուկների, ուրեմն ինձ արդարացրին ու այն մեծ ոչիրը մեղմացավ, ուրեմն իմ մահն էր պետք։ Եվս մի նոր անարդարություն էր պետք ոչիրը մոռացության չտալու համար։ Հիմա բոլորը հանգիստ են, բոլորը բավարարված են, հագեցած են բոլորը։ Ես բթացրի մորթու հիշողությունը, ինձ նվիրած կյանքով, շնորհած ներումով, թերթերին ուրախություն ավետող խոշոր վերնակրերով, ծափերով, ծաղկեփանջերով, շնորհավորանքի խոսքերով, բոլորը հանգիստ են, բոլորը արդարությունը հաղթեց։ Իսկ Սեփարի գյուղի բանտարկյալը, որ ժանդարմին կաշառեց, որպեսզի թույլ տար իր երեխային համբուրելու ճախերի արանքից։ Իսկ գիտեք, ախ որտեղից իմանաք, որ եկավ հրամանատարը, դուրս քաշեց երկաթների մեջ մի կերպ մտած մանչուկին, գետին գլորեց նրա արյուն լվիկ մարմին ու դենք շպրտեց իր ծանր սապոգներով։ Մամ, իմ մահն էր պետք։ Ես հիմա հասկացա։ Ես հաղթած կլինեի այն ժամանակ, երբ ինձ կախաղան հանեին, ու այդ նոր անարդարությունը թույլ չէր տա, որ ժանգոտի մարդու հիշողությունը։ Ինչու ինձ փրկեցիր Տեր Աստված։
Ինչու իմ կյանքը ծաղր դարձրիր, այս ինչ հարեցիք ինձ հետ իմ ազնիվ դատավորներ։ Ես ինչ պատասխան տամ այն քաջարի մարդկանց, որոնք Տեր Զորի անապատում մահվան անդունդի եզրին կանգնած իրենց զավակներին հայոց այբուբենն էին սովորեցնում։ Ինչ պատասխան տամ այն կանանց, որոնք փախուստի պահին ոչ թե թանկարժեք իրեր, այլ հայոց գրքերն էին տանում իրենց հետ։ Ու ինչ պատասխան տամ այն կնոջը, որ Երիսայի դաշտում Եփրատի ափին իր արգանդից ծնված նոր զավակի արունոց շորերն էր լվանում ու երգում էր. Ես քո շորերը իմ տղաս, որ տարունով ներկված Եփրատի մեջ լվացի։ Բայց չէ որ նրանք չեն մեռնում։ Նրանք չեն կարող մեռնել։ Նրանք պիտի ապրեն այստեղ, ինձ հետ միասին։ Բայց ես ինչ պատասխան տամ նրանց։ Տեր Աստված, ինչով արդարացնեմ այն կյանքը, որ ինձ շպրտեցին ինչպես մուրացկանի, ինչով։